Այժմ մեր բացառիկն է Ստեփան Սաֆարյանը, հանրային խորհրդի նախկին նախագահ, անուն հանրապետության կուսակցության ցուցակով առաջադրված նախկին պատգամավորական թեկնածու, բայց մենք պարոն Սաֆարյանին առաջին հերթին գիտենք իբրև վերլուծաբան, իբրև փորձագետ, իբրև գիտնական, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ բարև ձեզ։ Մեր կիրակնորյային մասնակցելու համար, պարոն Սաֆարյան, դուք մեր տարածաշրջանի հետ իրադարձություններին ակտիվորեն հետևում եք եւ լավ, շատ հաջողակ եք, թե ինչ է կատարվում, հայտնի փորձագետ եք մեր տարածաշրջանի, անշուշտ այն հիմա այդ ինչ է կատարվում սահմանին, դա ձեր ուշադրության կենտրոնում է, չնայած միջազգային համանքի և Ռուսաստանի դիվանագիտական գործողություններին, լարվածությունը արդեն Հայաստանի և Ադրբեջանի սահմանին ամենևին չի նվազում, հակառակը գնալով ուժ գնանում է, պատճառը ո՞րն է ձեր կարծիքով։ Շնորհակալ եմ եւ լավ խոսքերի եւ կարեւոր հարցի համար։ Պատճառը նաեւ որ տեսանելիորեն Ադրբեջանը չի լուծել բոլոր այն խնդիրները, որոնք նա ուզում էր լուծել պատերազմի միջոցով։ Իհարկե հրադադարի հայտարարությունը ստորագրելու ժամանակ նա կանգնած էր ինքը երկընտրանքի առաջ չընդունել ռուսական առաջարկությունը եւ որքան էլ ուժերը բավականացնում են ենթադրենք թե Թուրքիայի հետ միասին վերցնել ամբողջը, բայց դա հղի էր բավականին լուրջ հետևանքներով եւ սա է պատճառը, որ համաձայնեց հրադադար կոչվող տերմինին, չկարողացավ տակը դնել կապիտուլյացիա անվանումը, թեպետ տեքստի մասով այն կապիտուլյացիայի տարեր պարունակում էր, եւ փորձեց պատերազմից հետո այդ բոլոր խնդիրները լուծել արդեն այսպիսի շանտաժներով, հրաշալի գիտակցելով, որ Հայաստանը միշտ չէ, որ մնալու է հետպատերազմի թույլ վիճակում, եւ այժմ լավագույն պահն է ճնշելու միջոցով նրան հրաժարեցնել Արցախի նկատմամբ հավակնություններից կամ անգամ Արցախի մասին խոսելուց։ Եվ դա անելու համար ինքներդ ականատեսնեք եղել, ինչպես եւ մեր բազում հայրենակիցներ, դա անելու համար գերիներ ինչ վերադարձրեց ամբողջ խմբականակով, դա անելու համար փորձեց ազդել Հայաստանի ներքաղաքական իրավիճակի վրա, տեսնելով, որ Հայաստանում ընդդիմությունը շատ մեծ հաճույքով այն այսպես խողովակներով բերում եւ դարձնում է տեղական ներքին քաղաքականության ճնշման գործիք իշխանությունների վրա նրանց ազատվելու համար, եւ նաեւ այդ ճնշումների միջոցով փորձելով պարտադրել այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, որովհետև Ալիևը մտահոգված է այն հայտարարություններից, որոնք հնչել են ոչ միայն Երևանից եւ Ստեփանակերտից անգամ պատերազմից հետո, հիշենք, որ եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը եւ պաշտոնական Ստեփանակերտը հայտարարել են, որ հակամարտությունը լուծված չէ եւ հակամարտությունը պետք է լուծվի համապարփակ, ըստ որում կարգավիճակի ուրեմն որոշման վերջնական։ Այս հայտարարությանը համահունչ հայտարարություններ հնչել են Մինսկի խմբի մյուս երկու համանախագահ երկրներից, Վաշինգտոնից եւ Փարիզից, որոնք նույնպես պնդել են դա, եւ սա անհանգստացնում է Ալիևին։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի քարքավիճակի, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները առանց վերապահության որևէ հայտարարում են, թե Լեռնային Ղարաբաղի քարքավիճակը պետք է որոշվի բանակցային սեղանին, իհարկե Մինսկի խմբի հովանու ներքո բանակցությունների միջոցով։ Այն դեպքում, երբ Ալիևը ասում է, որ Ղարաբաղ ընդհանրապես գոյություն չունի, Ղարաբաղ չկա եւ Ղարաբաղի խնդիր չկա, որ այնտեղ 25000 մարդ է ապրում ըստ իրեն, որ ինքը լուծել է Ղարաբաղի հարցը, ի՞նչ է կատարում, ինչպես պետք է Ալիևին համոզել, որ Ղարաբաղի հարցը չի կարգավորվել, որ ինքը պետք է նստի բանակցային սեղանին եւ բանակցող կողմերի հետ մասնակցի Ղարաբաղի, իբրև մասնակիցներից մեկը մասնակցի այդ կարգավիճակի որոշմանը, եւ որ ռազմական ոտնձգությունները Հայաստանի ինքնիշխան տարածքի տարածքում անընդունել են միջազգային համայնքի համար, այս ամենը ինքը ինչպես պետք է անել, որ հասկանա, ընդունի եւ զսպվի։ Կարևոր հարց է, կարևոր հարց է, որովհետեւ դուք հիշատակեցիք երկու օր առաջ Ալիևի ելույթի
շատ կարևոր հատվածներից մեկը, որ մենք հսկում ենք, թե որքան ավտոմեքենա է մտնում Արցախ եւ քանիսն է դուրս գալիս եւ նրան զայրացրել է ոչ միայն պաշտոնական Երևանի կողմից Արցախին տրամադրվող ֆինանսական աջակցության մեծացումը, որի հաշվին այնտեղ լայնածավալ շինարարություն եւ վերականգնում է տեղի ունենում, այլ նաեւ որ ըստ էության եթե այնտեղ արդեն ռուս խաղապահների ներկայությամբ թեկուզ եւ տեղի չունենա քանակության հայերի, այնտեղ ապրող հայերի քանակության նվազում, ապա Ալիևը չի կարողանա վերջնական փակել Արցախի խնդիրը։ Ես պատահական չէր, որ կանգ առա, որ բոլոր խնդիրները չէր կարողացել լուծել Ալիևը, որովհետև այնուամենայնիվ Արցախից մնացած այս մասը նրա համար կոկորդին կանգնած ոսկոր է, եւ ներկայիս իրողությունների անգամ ներկայիս իրողությունների պահպանման դեպքում ինքը չի կարողանալու լուծել այնտեղ ապրող հայերի խնդիրը, որովհետև իրեն այնտեղ ապրող հայեր պետք չեն։ Եվ դրա համար ինքը պահանջում է, ինքը հոխորտում է, ինքը սպառնում է, որ ուրեմն փակեն Միջանցկի խնդիրը, ի հայտ է բերել եւ ակնհայտորեն ուզում է ռուսներին հասկացնել, որ եթե դուք ուզում եք, որ ես ձեզ եւ հայերին տամ լաչինի միջանցք, ապա դուք էլ ինձ պետք է միջանցք տաք Սյունիքով, նույնպիսի կարգավիճակով եւ այլն եւ այլն։ Բայց ինչպես անել, որ Ալիևին զսպել։ Ուշադրություն դարձնենք, որ հենց ձեր հիշատակած կոնտեքստում, երբ տեղի ունեցավ այդ ամենը պատերազմից հետո, Հայաստանի վրա ճնշումներ գործադրելու, Հայաստանին ուժի սպառնալիքով խաղաղության պայմանագիր պարտադրելու, միջանցք բացելու եւ այլնի առումներով, այդ թվում եւ նաեւ ներքին քաղաքականության մեջ ազդեցության առումներով, Արևմուտքը շատ հետաքրքիր աջակցություններ է ցուցաբերել եւ միջազգային հանրությունը Հայաստանին, նախ եւ առաջ ժողովրդավարության ինքնիշխանության պաշտպանության առումով, որը ներեցեք փակում է հենց կամ օգնում է փակել Հայաստանին հենց այդ ուրեմն ճնշումների խողովակները այդ թվում եւ ներքին կյանքի վրա, երկրորդ սահմանախախտման հետ կապված միանշանակ դիրքորոշումներով, այսինքն Արևմուտքի աջակցությունը Հայաստանի ժողովրդավարությանը զրկում է Ալիևին այն լծակներից, այո, ներքաղաքական ուրեմն ճնշումների լծակների չէ։ Միանշանակ, միանշանակ, որովհետև ինքնիշխանությունը նաև ժողովրդավարությունն է, ժողովրդական ընտրություններն են, սա ամենաներքևի օղակն է, եւ եթե Արևմուտքը ակնհայտորեն կամ միջազգային հանրությունը քեզ օգնում է պաշտպանել ժողովրդավարական գործընթացը, հա, ինչպես որ դա հանգեցվեց ընտրությունների եւ ընտրությունների արդյունքում շատ հետաքրքիր է, չէ՞, որ նույնիսկ դեռևս ԿԻ կողմից չհայտարարված Արևմտյան պետությունը արդեն որովհետև գիտեր թե ինչ է անում, որովհետև գիտեր թե ինչի վրա է թիրախ, այս պահին գաղտնիք չէ, չեմ ասում ահաբեկելու համար, ինչպես դատարանի որոշումը, այո, այո, որովհետև նրանք գիտեին, որ այս անորոշության շրջանում քանի դեռ իշխանություն ձևավորված չէ եւ հնարավոր են անգամ Հայաստանում հետընտրական անազնիվ process-ներ, բնականաբար փակվում է բոլոր այդ խողովակները, մանավանդ որ այդ խողովակները օգտագործվում էին Ալիևի կողմից, հիմա թե պայմանավորված թե չպայմանավորված չեմ կարող այդպիսի մեղադրանք ներկայացնել, բայց բոլոր դեպքերում ակնհայտ էր այդ սինխրոնությունը ներքին ընդդիմության, Ալիևի հրապարակն է տած խայծերի եւ դրանք ներքաղաքական կյանքում եւ նաեւ եվրամիության կողմից այդ շատ ապրեք 2 միլիարդ 600 հիմա ես դրա մասին էլ կանդրադառնամ, որովհետև հարվածները այո ժողովրդավարության ուղղությամբ են, ինքնիշխանության ուղղությամբ են, որպեսզի Հայաստանը ինքը ինքնուրույնաբար չկարողանա որոշել եւ ինչպես Ալիևն է բաց այդ դարձնում, ինքը խնդրի Պուտինին եւ Պուտինը ազդի Երևանի վրա եւ Երևանի փոխարեն որոշումները կայացվեն, այ հենց այս կտրվածքով միջազգային հանրությունը պահել է կամ օգնել է մեզ պահպանել եւ ժողովրդավարություն, եւ ժողովրդական գործընթաց, եւ ինքնիշխանություն։ Տարածքային ամբողջականության խախտման հետ կապված էլ հստակ դիրքորոշումներ են արտահայտել, որոնք ըստ էության Ալիևի համար կարմիր գծեր են եւ դրանից այս կողմ գալը ակնհայտորեն պրոբլեմ է։ Հիմա ամենակարևոր հարցին այսքան քննարկումից հետո, ինչպես Ալիևին բանանել։ Երկու օրվա զրույցում Ալիևը չի թաքցրել, որ պատերազմի շրջանում որոշ երկրներ ընդհուպ խոսել են պատժամիջոցներ կիրառելու մասին։ Սա թերևս այն է, ինչը որ այժմ կարծում եմ միջազգային հանրությունը պետք է անի, որովհետև 8 ամիս է փորձում են, ինչպես ինքներդ օգտագործեցիք բառը, Ալիևին համոզել, որ հակամարտությունը լուծված չէ, որ կարգավիճակի հարցը պետք է որոշվի, ինչպես Շարլ Միշելը Երևանում ասած, որ
այդ բանացությունները պետք է սկսվեն եւ կարգավիճակի մասին պետք է հնարավոր լինի խոսել, սա իր ձևակերպումն է։ Եվ այս կտրվածքով թերևս Ալիևը գիտակցում է բոլոր հնարավոր վտանգները, որ թույլ չի տալիս մինչև վերջ տանել իր ռազմավարությունը եւ հասնել այսպես փափագած չակերտավոր լուծմանը, եւ դա անելու համար այժմ ես կարծում եմ հասունանում է պահը, որ միջազգային հանրությունը այլևս պետք է չհապաղի եւ անցնի պատճամիջոցներ սահմանելուն, ինչը վստահ եմ, կասկած չունեմ, որ մեծագույն ազդեցություն է թողնելու Ադրբեջանի վրա։ Լակոթի հայտարարությունը Ֆրանսիայի դեսպանի շատ հետաքրքիր է հենց այդ առումով։ Սա նաև Ալիևին ցույց է տալիս, որ Ֆրանսիան, տեսնելով, որ Հայաստանը այսպեսի նեղ վիճակում է, հայտարարում է, որ պատրաստ է ուրեմն դիտարկել պաշտպանության բոլոր ուրեմն հայտերը։ Սրա մեջ ամեն ինչ կարող է լինել, չէ՞։ Ինչ տիեզերական, ասենք թե համագործակցություն, հետախուզական արբանյակների կիսում Հայաստանի հետ։ Շատերը իհարկե փորձում են մեկնաբանել իբրև ֆրանսիական խաղապահների կամ զորքերի ուղարկում Հայաստան, ես հանրարդարության այդպես չեմ դիտում, բայց մի բան ակնհայտ է, որ նույն 2010-ականի թվականներին, սկիզբներ 12, 11, 12 թվականներն էր, համենայն դեպս Ֆրանսիան սկսեց Վրաստանին արդեն հակաօդային պաշտպանության համակարգեր տրամադրել։ Ֆրանսիան, ես կարծում եմ, կարող է եւ Հայաստանը կարող է ինքը նման ուրեմն համակարգեր խնդրել, առավել եւս, երբ այդ համակարգերը լավագույնս ինտեգրված են նաեւ Ֆրանսիայի տիեզերական այդ արբանյակային ծառայությունների հետ, եւ Ֆրանսիան կարող է այո։ Ֆրանսիան Եվրոպայի ամենազարգացած այդ իմաստով, այո, ես ինչու եմ ամենաառաջատար երկիրն է։ Ես ինչու եմ սա ասում, որովհետև Ֆրանսիայի, տեսեք, հակաօդային պաշտպանության համակարգերը առավել եւս այնպիսի ուրեմն նորագույն ցարքավորումներ, 5-րդ ծերունի դիսպարազմություններ, ինչպես բայրակթարներն են թուրքական, որոնք շատ բարձր են թռչում եւ որոնց խոցելը խնդիր է, ուրեմն դիտարկելը խնդիր է եւ այլն, այս առումով իհարկե այդ համակարգերը, որոնք կապակցված են Ֆրանսիայի հակաօդային պաշտպանության համակարգերը եւ նրանց արբանյակային ծառայությունները, կարող են իսկապես պիտանի լինել, եթե հանկարծ Ադրբեջանը որոշի գնալ նոր արկածախնդրության հերթական անգամ ուժով լուծելու իր խնդիրը, կամ ինչպես ինքն է ասում, իսկ կանգնացնող ինչպես այն ժամանակ չի եղել, այժմ էլ չի լինելու, այս հողորտակներին պետք է արձագանքել։ Երկրորդ բանը, դա հիշում եք Ֆրանսիայի նախագահի եւ մեր վարչապետի հետ հեռախոսազրույցներ, որի մասին պատմեց նա ազգային ժողովում, բացահայտելով, որ Ֆրանսիան նաեւ Մակի անունից ուրեմն պաշտպանության ուրեմն առաջարկի արել, խոսքը ոչ միայն խնդիրը ՄԱԿ-ի շրջանակներ տեղափոխելն է միջազգային սահմանների անձնամխելության խախտման, այլ նաև ՄԱԿ-ի հովանու ներքո, ՄԱԿ-ի մանդատի ներքո դրա պաշտպանվածություն ապահովելը։ Եվ սա եւ բանաձևային մասին է, իհարկե այստեղ բոլոր տեղերում ռիսկեր կան, որովհետեւ Ռուսաստանը ակնհայտորեն բարյացակամ չէ Ֆրանսիայի այս առաջարկներին, բայց հենց այս Ֆրանսիայի առաջարկը կարող է ճնշում գործադրել, այստեղության սա ճնշում է նաև Ռուսաստանի վրա։ Դուք ճիշտ եք, ակնհայտ է, որ այնինչ Ռուսաստան այս պահին գուցե ցանկանում է հասնել այն ինչին, կարող է խափանվել, հենց Ֆրանսիայի առաջարկը այդ օգնության, և հենց դրա ուղղությամբ էլ ուզում եմ տանել զարգացում։ Իմաստ իված Ռուսաստանը պետք է ճնշում գործադրի Ադրբեջանի վրա, որպեսզի նա զսպի իր ախորժակները։ Շնորհակալություն, հարցի միջազգայնացումը, ինչպես այս վերջի ամիսներին քանիցս արել ենք հրապարակավ, չի կարելի թողնել այդ խնդիրները Մոսկվա, Անկարա, Բաքու այդ երանգյունու մեջ։ Իհարկե գիտակցելի է, որ մենք նոյեմբերի 9-ի հերակոմ հայտարարությունից դուրս գալ չենք կարող, դա շատ թանկ արժեն է, դա նշանակում է ըստ էության հայտարարել, որ պատերազմը շարունակում ես, բայց նաև չի կարելի խնդիրները, մեր ունեցած խնդիրները, որոնք լուծելի են միջազգային աջակցության, որոնք լուծելի են միջազգային իրավունքի նորմերի շրջանակներում, անթույլատրելի է թողնել այդ երանգյուն ներսում։ Եվ հիշեք ռազմագերիների խնդիրը, այն պահից սկսած, երբ խնդիրը սկսեց միջազգայնանալ, երբ տարբեր խորհրդարաններ, տարբեր կառավարություններ սկսեցին դիրքորոշումներ հայտնել, ճնշումները մեծացնել Ադրբեջանի նկատմամբ, սկսվեց
արդեն գերիների փոխանակության պրոցեսի ինտենսիվացում։ Այն պահին, երբ Միացյալ Նահանգները Վրաստանի հետ միասին անդուբ դարձան խմբականակ մեր հայրենակիցների մի խմբականակ հենց դրա համար եմ ասում, որովհետև մեխանիզմը ինքը ցույց է տալիս, ինչպես դուք ճիշտ նկարագրեցիք, երբ որ ուրեմն այդ խնդիրները միջազգայնացվում են, այդ աջակցությունը միջազգայնանում է, Ռուսաստանը կամ ինքն է ստիպված լինում լուծել խնդիրը, կամ ինքը զսպված է լինում լուծել խնդիրը այնպես, ինչպես Ադրբեջանն է իրեն խնդրում։ Հետևաբար ճիշտ եք, այն ունի և խնդիրը լուծելու, և մեզ համար անցանկալի լուծումները կանխարգելելու, թույլ չտալու ուրեմն հնարավորություն, և պետք է այս դաշտում շատ հնարամիտ, շատ խելոք, շատ ճկուն, շատ մտածված գործել, առանց ռիսկեր ավելացնելու, բայց և նաև այդ խնդիրները լուծելով։ Ադրբեջանը ինքը տեսնում է, որ գնալով այդ աջակցությունը ավելանում է, 2.6 միլիարդ հիշատակեցիք, սա ռազմավարական նշանակության գումար է, հասկանում եք, այդպիսի գումար ներդնելուց հետո ակնհայտ է, որ դա չի կարող լինել ամբողջը և դրան պիտի հաջորդի նույնքան և ավելի մեծ գումար, բայց նաև դա միաժամանակ պիտի դառնա այն պաշտպանելու հնարավորություն։ Ես ձեր և մեր հերթատողի համբերությունը մեկ րոպեով չարաշահեմ, ուղղակի զուտ օրինակ բերեմ Բաքու-Թբիլիսի-Ջեյհան Էրզրում և հարավային գազային կորիդորի պատմությունը։ Ինչ արեց Ադրբեջանը։ Ադրբեջանը շատ հրաշալի միջազգային շահերը ամրագրեց իր տարածքում, ըստ որում դա արեց բավականին տարբեր ֆորմատներում։ Հարավային այդ Կովկասյան այդ միջանցքի հարցերը հայտնվեցին ընդհուպ ՆԱՏՕ-ի փաստաթղթերում, այն կոնտեքստում, որ այդ ռեգիոնը մեզ համար կարևոր է, այնտեղ էներգակիրների և լոգիստիկ ու ենթակառուցվածքային բաներ կարևոր են, հետևաբար, եթե այնտեղ որևէ ռիսկ լինի, ապա դա ձեռնոց է ՆԱՏՕ-ին։ Ձևավորվեց Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան երկկողմ ֆորմատ, որ երկու տարին մեկ հաճախականությամբ պաշտպանության նախարարների մակարդակով սամիթեր անցկացնում և նաև զորավարժություններ, այսպես կոչված այդ ճանապարհները, մագիստրալները, երկաթուղին պաշտպանելու համար։ Եվ ինչ տեղի ունեցավ, մենք պատերազմի ընթացքում հանկարծ հայտնաբերեցինք, որ եթե խոցենք այդ ամենը, ապա մեր դեմ կհանենք ՆԱՏՕ-ի անդամ բոլոր երկրներին, եթե մենք խոցենք այդ ամենը, ապա մեր նկատմամբ առնվազն չեզոքություն պահպանել փորձող Վրաստանը, մի կողմ եմ թողնում պրակտիկորեն ինչպես են գնահատում, բայց նա ինքը ստիպված է դառնում իր ստորագրած պայմանագրերով ներքաշվել պատերազմում, փակել իր տարածքը մեր առջև, այսինքն տեսեք ենթակառուցվածքային ծրագիրը, որտեղ ամրագրված են միջազգային շահեր, ինչպես են աշխատում։ Այժմ Եվրոմիությունը մեզ առաջարկում է այդ 2.6 միլիարդից գրեթե 1 միլիարդը, 600 միլիոն եվրոն ներդնել հյուսիս հարավ այդ ճանապարհի կառուցման, թունելների շինարարության և այլնի, որով Վրաստանն էլ է ներգրավում այդ Վրաստան, դա Սևծով, Վրաստան, կամուրջը, շատ ապրեք, այո, բարեկամության կամուրջը, որ կառուցվում է Բագրատաշում, այսինքն սա դառնում է ռազմավարական նշանակության ենթակառուցված, որը ինչպես իմ հուշած օրինակում, հետագայում դառնում է Հայաստանի կողմից Հայաստանի համար միջազգային, այն էլ Եվրոմիության նման ազդեցիկ ուժային կենտրոնի կողմից պաշտպանվածության հավելյալ Վրաստանը, ուրեմն, հնարավորություն է ստանում այսօր բարձր որակի ճանապարհներով, չէ՞, արագընթաց ճանապարհ կապվել Իրանի հետ, մերձավոր ներողություն Պարսից ծոցի, Հնդկական օվկիանոսի դառնալ այդ Մետաքսի ճանապարհի մասը եւ այլ եւ այլն, եւ ահա հենց այս կտրվածքով է նկատելի է, ես օրեր առաջ էլ անդրադարձել եմ սրան, մենք ցավալիորեն հայտնվել ենք այդ հյուսիս հարավ մեծ ուղղության, որը անցնում է Ռուսաստանից Ադրբեջան և դեպի Իրան, ըստ որում թե ծովային տարբերակով, ապագայում նաև նախատեսվում է գետային տարբերակը նույնպես և երկաթուղային տարբերակը, որը կառուցման մեջ է գտնվում և այնտեղ Պարսկաստանի ու Ադրբեջանի միջև կա մի հատված, Ռաշտ Աստարա հատվածը, որտեղ երկաթուղին եթե կառուցվի, ապա այդ գիծը կառուցվում է։ Եվ այժմ Ադրբեջանը այսօր էլ ծանոթացա, քանի որ Իլհամ Ալիևը իր վերջին այցի ընթացքում Պուտինի հետ
Porțele când arcel n-ai vai scumpi nerii, încă e ca pat metri vor ies Vladimir Putin în acele vor iete ai susis haraf ca rutsvi, e n-ai zangezuri mijans că lini, apoi de cum du dranov n-ai că ca fes Turcia i het, e vai lini e vai. Încă a când hai tori n-ar vedea porțume, Rusastanin el a veli și agrgir, dar ține și unii chimijans ki, ai spus că o ceva zeau man hartum. E patacan ce vor despan, hens zerta avarum, asume hrajal vec. Octagortel, Միջանցք բառը. Ահա, այդ արքիրը, իրականում այդ փաստաթղթում Միջանցք բառը չկա, տրանսպորտային ուղիներ են, եւ հիմա Ալիևը փորձում է Պուտինի շուրթերին դնել այդ Զանգեզուրի Միջանցքը եզրույթը, սակայն ինչպես տեսնենք Ռուսաստանից նման բան Միջանցք կարիդոր, կարծեք թե Ռուսաստանի հետ մենք ունենք ուրեմն համաձայն Վլադիմիր Պուտինը ինձ հետ համաձայն է որ պետք է այ հիմա էս մեջ բերեմ իր խոսքը Զանգեզուրի միջանցքի հարցում Ռուսաստանի նախագահ համաձայն է ինձ հետ եւ ինչ է սա նշանակում իրականում արդյոք իսկապես Պուտինը համաձայն է թե համենայն դեպս լռում է եւ ոչ Ալիևին է ուզում ուրեմն զայրացնել ոչ էլ Հայաստանին այո Որովհետև տեսեք, նույն երասխում թեժացումը այն էլ Ալիևի Մոսկվա գնալու նախաշեմին բավականին խոսուն է։ Ինչ էր սա նշանակում, երասխը այն կետներ, որտեղ երկաթուղին կարող է վերականգնվել 5-6 ամսվա ընթացքում, ես տեղյակ եմ, որ աշխատանքային խմբերը կամ հանձնաժողովները, որոնք ուրեմն այս ամիսներին հունվարի 11-ից հետո աշխատել են այս ուղությամբ, այդպիսի ժամկետ են նշել, ես տեղյակ եմ նաև մեր իշխանությունների հետ ներքին, այսպես ասած, հարց ու պատասխանի շնորհիվ, որպես հանրային խորհրդի նախագահ, մենք նման քննարկում ունեցել ենք, հարցեր տրվել են թափանցիկության առումով, և ինչպես են աշխատում, պարզվում է Հայաստանից և Ադրբեջանից ներկայացված բոլոր տարբերակներով, Amena optimal, amena arac și agorț vorghiță, da, Derbent, Baku, Hazah, Uremen, Tbilisi, Gyumri, Yerevan, Yeras, Nahidjevan, Urdubat, Ghițne. Și încă ai ghița am boxat în Bashatume, Mincev, Yerevan, Hatvață, Mincev, Yeras, Hatvață. Eu în tamene, Yeras, Hatvațum, Yeras, Sadarak, Uremen, Hatvațum, Samanagățum, în tamene, Mihin, Veța, Unsfa, Tehnica, Can, Ev, Ail, Verea, Can, Gnoman, Poclica, așa, Dancnere, Hanarabur, vor pe si Verea, Can, Ghița, așa, Tare. Iar că Azerbejdjan, Cițancanu, Vetev, Ռուսաստանը գիտակցում է, որ այս պահին միակ լուծելի խնդիրը դա է եւ շտապում է։ Որտեղ ինքը գիտի, որ մյուս ուղություններով լրջագույն խնդիրներ կան, ասենք նույն Ղազախ, Իջևան գծի դեպքում, Դիլիջանի հատվածում, Ջարխեջ այդ հատվածում սողանքի խնդիրն է եւ այլ եւ այլն։ Գիտի, որ հարավի հատվածում խնդիրները շատ ավելի մեծ են, դա Ֆիզուլի, Վարակնա, ուրեմն Զանգելան եւ հետագայում նաեւ մինչեւ Մեղրի եւ Նախիջևանի ցաման երկաթգծի բացակայությունը։ Այսինքն Ռուսաստանը գիտի, որ ապա շրջափակումը, որ իր համար կարևոր է, հնարավոր է հասնել միայն այս ուղով։ Եվ նա փորձում է համոզելով երկու կողմին, այսպես ժեստեր անելով, չնեղացնելով, հասնել այդ գծի բացմանը։ Բայց Ադրբեջանը հասկանում է, որ եթե այդ գիծը բացվեց, այն հարավի գիծը կարող է ընդհանրապես ուրեմն չիրականանալ երբևիցե եւ ստացվում է որ ինքը Նախիջևան մտնելու համար ավելի մեծ թվով երկրներից կախվածություն է ձեռք բերում ընդհանուր Հայաստանից քան նախկինում կար սա զայրացնում է եւ ինքը Պուտինը փաստացի իմ մեկնաբանությամբ ներողություն Պուտինը չէ Ալիևը երասխում այդ թեժացումով հասկանում է որ եթե ցանկանում է ստանալ երասխի գիծը ապա դու պարտավոր ես ապահովել ուրեմն Սյունիքի գիծը։ Եվ Ալիևը ինքը այդ իր հերոստա հարցազրույցում մատնում է դա, որ մենք խոսեցինք սրանից ապա շրջափակումից, հա, որտեղ ռուսական կողմի Կրեմլի հաղորդագրությամբ ասվում է, որ քննարկվել է նոյեմբերի 9-ին հունվարի 11-ի պրոցեսները ապա շրջափակման, արևտատնտեսական հարաբերությունները զարգացնելու եւ այլ հարաբերություններ, ակնհայտ է Մոսկվան խոսել է երկաթգծի բացելուց։ Մնացածը շարունակում է Ալիև, ասում է, ես էլ դրանի պատասխան Պուտինին ասացի, որ այ եթե այսպես լինի Զանգեզուրի Միջանցքը եւ այլ եւ այլ։ Հիմա որքանով է Պուտինը նրան ասել այո,
Որքանով չի մերժել ուղակի չխրովացնելու և բանանելու համար, որքանով է Պուտինը մի գուցե համաձայն նրա հետ, որ Զանգեզուրի միջանցք պիտի տրվի և կրկին այդ գործարքի համար պիտի վճարի հայկական կողմը, սա ես այս պահին չեմ կարող միարժեք պնդել, բայց ինձ մտահոգում է այն, որ Ռուսաստանը նախ առաջինը չփակեց ընդհանրապես այս զարգացումների ճանապարհը, երբևիցե նրան ասելով, որ դու իրավունք չունեք, կողմերը իրավունք չունեն մեկնաբանել այս հայտարարությունը այլ կերպ, ինչպես ինքներդ իրավացիորեն նշեցիք, այնտեղ միջանցք հասկացություն չկա, այնտեղ անգամ Սյունիքի հիշատակումը չկա, որովհետև այդ կապը Ադրբեջանը կարող է ստանալ նաև այո Ղազախի միջոցով, Ղազախ իջևանի միջոցով, միգուցե Գյումրիի միջոցով եւ այլն եւ այլն։ Հիմա բայց առաջինը Ռուսաստանը դա չարի, ցանկացած պայմանագիր ստորագրողը շատ լավ գիտի, որ մի դրույք է լինում, թե ինչպես են մեկնաբանվելու տարաձայնությունները, դա գրվում է, մեկնաբանությունները տրվում են ըստ բնօրինակի եւ այլ եւ այլն, կամ վեճերը լուծվում են SSS մարմնի միջոցով։ Հիմա այս կարևորագույն առանցքային խնդրում, այդ առանցքային պահը հանկարծ Ռուսաստանը բաց է թողնում եւ դա դեռ ոչինչ, ինքը այնուամենայնիվ ունի բավարար ազդեցություն կողմերի վրա, ասելու, որ տղաներ, մենք ստորագրել ենք, ենթադրենք, թե այսպես, այսպես, այսպես եւ այստեղ սա ի նկատի ունենք սա։ Նա դա այդ փորձն էլ չարեց, երկրորդ բանը, որ տեսանելի էր, փորձ չարեց պաշտպանելու Հայաստանին, երբ Ադրբեջանը հենց այդ շանտաժով, այսպես ոչ Սյունիքյան կամ Զանգեզուրյան միջանցքի շանտաժով սահմանախախտում իրականացնել եւ դիրքավորվել կամ տեղավորվել Գեղարքունիքի կամ Սյունիքի մարզերում, այսինքն բոլորիս համար պարզ է, որ եթե շատ ցանկանար Ռուսաստան դա տեղի չեր ունենա, իսկ եթե շատ ցանկանար, ապա տեղի ունենալուց հետո վստահաբար նա կարող էր Ադրբեջանին հանել տալ այդ դիրքեր։ Եվ այժմ նկատելի է, որ Մոսկվայից վերադարձած Ալիևը ինքը հայտարարում է, որ ես այնտեղից դուրս չեմ գալու, եթե ես գտնվում մեր պատմական հայրենիքում եւ տարածքներում, որքան էլ ինքը դրանով, ինչպես մեր արտգործնախարարությունն է ասում, չի թաքցնում, որ ըստ էության թքածունի միջազգային սահմանների վրա։ Արդյոք արևմտյան պետությունների, Ֆրանսիայի մասնավորապես եւ Միացյալ Նահանգների ջանքերը կկրնապատկվեն, որպեսզի այս իրավիճակը ի վերջո հանգուցալուծվի, ամբողջը երևի կախված է նաև դրանից, թե տեսեք, նաև ռուս-ամերիկյան բանակցություններ այստեղ կարող են արդյոք շարունակական բնույթ կկրեն դրանք, արդյոք երկու գերտերությունները, այսինքն Միացյալ Նահանգները Ռուսաստանի հետ կընդգրկի Ղարաբաղի հարցը իր օրակարգում, թե ոչ։ Ես ինձ թույլ եմ տալիս ասելու, որ դրանք ինտենսիվանան, եւ ահա թե ինչու։ Նախ առաջինը կներեք, ընդհատում եմ, այս հյուսիսային այդ հոսքը, հյուսիսային հոսքը, որը գիտեք, Միացյալ Նահանգները դեմ էր, քննադատում էր Գերմանիայի, երկուսով հայտարարեցին Բայդենը եւ Անգելա Մերկելը, որ արդեն սա այն փուլը չէ, Բայդենը մասնավորապես, որ մենք միևնույն է ոչինչ չենք կարող անել այս պահին, ուստի այդ դրա համար այդ պայժամիջոցներ սահմանելը սխալ կլինի, այսինքն ինչ եղել, եղել է մոտավորապես։ Դա նշանակում է, որ Բայդենը աչքերը փակում է այդ հոսքի վրա եւ ասում է, օքեյ, կառուցեք եւ այլն, բայց հիմա սա նշանակում է, որ ինչ-որ մի բանակցություն, երկխոսություն սկսվել է եւ շատ հնարավոր է, որ Ղարաբաղյան հարցը նույնպես մտնի այդ օրակարգ։ Ընդհանրապես, գիտեք, վերջին ուրեմն հանդիպներից, կարևոր հանդիպներից մեկում, Լավրով Բլինքեն հանդիպներից մեկում կրկին Ղարաբաղյան խնդիրը օրակարգում է եղել, անգամ Ֆրանսիայի արտգործնախարարի եւ պետքարտուղարի վերջին հանդիպման ընթացքում այդ հարցը նույնպես քննարկվել է, եւ ես ինքս իհարկե շատ կցանկանայի, որպեսզի Ղարաբաղյան խնդիրը առնվազն դառնար այդ երեք, մեր համար այդ երեք կարևոր պետությունների երկխոսության, ոչ թե բախումների հարթակը։ Նաև արևմտյան պետությունների համար սա պրեստիժի, այսպես կոչված հեղինակության, իրենց հեղինակության խնդիրն է այստեղ, արդյոք սեղանին դրված է նրանց հեղինակություն, այսքան հայտարարություններ եւ այդ ամենը համարվում է Բաքվի կողմից միանշանակ եւ խախտվում է միջազգային աշխարհակարգը, բայց այստեղ ուժով չի կարելի ուրեմն լուծել այդ հակամարտությունները, սա հակասում է բոլոր սկզբունքներին, ինչպես ժամանակին, ասենք, ՄԱԿ-ը ընդունեց բանաձևեր, այսպես կոչված
ադրբեջանական տարածքները հետ վերադարձնելու մասին, այժմ կարող է նույն բանը կատարվել հենց Հայաստանի համար, որ գրաված տարածքները, որ Ադրբեջանը գրավել Լեռնային Ղարաբաղից, Արցախից, միջազգայինորեն ճանաչված այդ տարածք, այսինքն Լեռնային Ղարաբաղի մարզը ժամանակին ինչ որ ձևով ճանաչվել է, ինչ որ կերպ, չէ՞, Սովետական Միությունում որպես Տեսականորեն այդ հնարավորությունները կան, ամեն ինչ կախված է Ադրբեջանի քայլերից և համառությունից, որովհետև ճիշտ եք ասում, մյուս կողմից ես կասեի, բացի միջազգային հանրության հեղինակությունը, որ անդադ ասում են դուրս արի, նստի սեղանի շուրջ, ասում են չեմ նստի… Միջազգային Ղարաբաղը ճանաչված է իբրև մարս, Ադրբեջանի ներսում կարգավիճակով իր հին խորհրդային բայց եկեք մի բան ընդունենք, որ արդեն իսկ կա ակնհայտ, այսպես կոչված ֆրանսերեն ֆետ ակոմպլի կատարված փաստ, դա այն է, որ ՄԱԿ-ը պատվիրակել էր ԵԱԿ-ին լուծել այս խնդիրը, ԵԱԿ-ն այդ մանդատի, ՄԱԿ-ի տրամադրած այդ մանդատի ներքո ընդունել էր որոշակի սկզբունքներ, ով է մասնակցում պրոցեսին, ինչպես է մասնակցում ինչ սկզբունքների վրա լուծում եւ այլ եւ այլ, այսինքն Ադրբեջանը ակնհայտորեն արդեն ՄԱԿ-ի մանդատի ներքո տեղի ունեցած պրոցես եւ նորմեր է խախտել։ Ավելին ճիշտ եք ասում, անկախ նրանից Ալիև հիմա լուծարում է եւ շրջանառությունից ուզում է հանել Լեռնային Ղարաբաղ անվանումը եւ տալիս է նրան Զանգեզուր թե այլ անվանում, միևնույնն է, այո, տեսականորեն եւ գործնականորեն, եթե Ադրբեջանը շարունակի իր համառությունը եւ ձեռնոց նետել ոչ միայն նրանց հեղինակության, այլ նաեւ պրակտիկ շահերին, ի վերջո 20-30 տարի արևմուտքը ներդրում է կատարում այս տարածաշրջանում եւ հիմա երեք պետությունները խոշորագույն, Ռուսաստան, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ այդ տարածքը ճանաչեն իբրև Լեռնային Ղարաբաղ, ճիշտ է։ Եվ հիմա կարող է, այո, նախկին Լղիմի տարածքը օրինակ ՄԱԿ-ի քննարկմամբ կամ բանաձևով ճանաչվել վիճելի տարածք, օրինակ։ Այո։ Եթե չասեն Ադրբեջանինը չի, կամ Հայաստանինը չի, ասեն վիճելի տարածք է, դեպքում փակուղու առաջ է, կարող են ճանաչել կամ դատապարտել ուժի եղանակով հակամարտությունը լուծելու խնդիրը, որը ըստ էության խախտում է Ադրբեջանի կողմից ստանձնած պարտավորությունների թե ՄԱԿ-ի առջև, թե ԵԱՀԿ-ում, թե Եվրոպայի խորհրդում եւ այլ։ Հետևաբար տեսականորեն եւ պրակտիկորեն, այո, այդ հեռանկարները կան, եւ այստեղ կարեւոր է, թե ինչի շուրջ կպայմանավորվեն Ռուսաստանը եւ Ֆրանսիան ու Միացյալ Նահանգները, որտեղ Ռուսաստանին մտահոգում է, որ հանկարծ ետ չշրջվի եւ իրեն չասեմ, որ դու մանդատ ունես։ Այո։ Կարող է ձեր ասածին նման աչք փակվել նրա վրա եւ համաձայնվել, օրինակ, որ ռուս խաղապահները այնուամենայնիվ ստանան միջազգային մանդատ, բայց այդտեղ իհարկե պիտի ուշադիր լինենք, որպեսզի մյուս համաձայնությունները չվնասեն Հայաստանի շահերը, չլինեն ընդդեմ հակամարտության կարգավիճակի որոշման, ուրեմն Հադրութի, Շուշիի դեօկուպացիաները չճանաչելու եւ այլն եւ այլն։ Հետեւաբար այս կտրվածքով, այո, Ադրբեջանի վիճակը բան է, եւ վերջին բանը, որ կուզենայի ասել, ժամանակը շատ կարեւոր է, եւ ինչու եմ ես ասում, որ ես տեսնում եմ, որ միջազգային հանրությունը ինտենսիվացնելու է, որովհետեւ շտապում են բոլորը, շտապում է Հայաստանը դուրս գալ հետ պատերազմյան վիճակից, իսկ Ադրբեջանը գիտակցում է, որ Հայաստանի ամենաթույլ վիճակն է, թեպետ 3 կամ ամիսներ առաջ մենք ավելի թույլ էինք, քան այսօր, բայց բոլոր դեպքում ինքը գտնում է, որ պահը բաց է թողնում Հայաստանի վրա ճնշելու, եւ ավելանում են Հայաստանի միջազգային աջակցությունները, շտապում է Ադրբեջանը, ինչպես Ալիևն է ասել, որովհետեւ ձմեռ է գալու եւ ճանապարհներ է սարքում, ինքը դրա մասին հստակ այդ ելույթում խոսում է, իսկ այնտեղ հատկապես Գեղարքունի քի եւ Սյունիքի հատվածում ոչ միայն այդ հատվածներում մնալն է խնդիր լինելու, այլ նաեւ տեխնիկական մատակարարումը, տեխնիկական այս առումով ինքը շտապում է, շտապում է Ադրբեջանը, շտապում է Ռուսաստանը, որովհետեւ գիտի, որ եթե քնեցվեց այս հանձնաժողովը, կդառնա ապաշրջափակեցումը քնեցնող մի մարմին եւ ոչինչ հնարավոր չի լինի հասնել, դրա հետ կապված եւ ուզում է բացել երասխի գիծը, շտապ դրա հետ կապված շտապում է Ադրբեջանը, որպեսի կարողանա այդ երասխի գիծը սակարկության առարկա դարձնել եւ հասնել Զանգեզուրյան միջանցքի համար Պուտինի հավանության եւ Հայաստանից, այսպես ասած, պատասխան կորզելուն, այս բոլորը ցույց են տալիս, որ
protestnere în Araganalu, Aracica Amistei, Mincev Zmer, Mincev Ashnan Verge, Iev, Menka Aracin Hertin Peticaru Anang, Pacea Pavel Mersah Manderi Pașpanuțiună, Gdeanska Haurvațiună, Iev Nui Pisi Hantil Menkeluneng, Iev Petkem Aravela Guines Arvi, Ai Dirkere, Lava Guines Kahavorilu Arumov, Banaka Vera Kangnilu Arumov, Menk Petke Stapeng, Ais Riskerit Shatere, Aveli vahoroc cezocatsneng, miciazgain reacționer uremeiev ajacționer perelov, e fusam macroni aici aracica, e mtarat așa genie fat ca pe Hayastan, bavacanin lujder, că catari aici arumov, ai pe zvor ajem pe că tuli tal, vor pe siader pe genul schalhașatner ceani. Vreau să fac, dar n-am Hayastan ne cagacam viciakin. Augustosi e cu sine uteor gumarman azgain jo, gumari e aracin niste, când intervine azgain jo, vin ahaga, poch nahaga aner, e vaitor, e cu sine ahaga, stoia de hemanagir, intervine arciun cum, asunt varcapeti, haftați varcapeti, nașanagirul masin, e mecune na leng, nor în dimuțiun. Idemas, asta, da, și închi, vor recava lume, vreme e cort nahaga, e pativunem, vori, stoia în recava, recava în casă. Ինչու միայն ստվերային, մի մասի ղեկավարը Սեր Սարգսյանն է, ինչ կարող ենք տեսնել, ինչ ենք, դե մենք տեսնելու ենք նույն արճակատումը խորհրդարանում, թե կարող ենք տեսնել կառուցողական երկխոսություն, ինչ-որ, ինչպես եք գնահատում այդ ուժերին? Ընդհանուր առմամբ ես համարում եմ, որ Հայաստան դաշինքը իր պիկը անցել է այլևս, և գնալով անկման մեջ է հայտնվելու, տրոհման, թուլացման եւ այլն։ Իհարկե հույսեր եմ փայփայում, որ իշխանությունները սխալներ թույլ կտան Հայաստանի վերջնշումները կուժանան, Հայաստան, ինչպես Ռոբերտ Քոչյանը վերջերս հարցազրույցում, այսպես չթաքցրեց հերթական, այսպես ասած, պարտվողական փաստաթուղթը կդրվի մեր դեմ, կստորագրեն եւ այլն։ Իհարկե իրենք հույսեր են փայփայում, որպեսի այդ պահ օգտագործեմ, բայց նաև եկեք խոստովանենք, որ Ռոբերտ Քոչյանը կատարելապես ֆիասկո ապրեց, տեսնելով, թե ինչպիսին է հասարակության վերաբերմունքը իր նկատմամբ, և եթե նույնիսկ այս իշխանությունները հայտնում են շատ խոցելու վիճակում, դա դեռևս չի նշանակում, թե նրան փոխարինելու է Ռոբերտ Քոչյանը։ Իսկ ինչ կարծիք եք, պատիվ ունեմ, ինչպես պատիվ ունեմ, դաշինքը չափազանց թույլ է, ընդհանուր առմամբ ես ձեզ պիտի իմ կարծիքը ասեմ, ունենք վատ խորհրդարան, թույլ խորհրդարան, ինձ այդ խորհրդարանը առավելապես հետաքրքրում է այս խնդիրների միջազգային ասման տեսանկյունից, որտեղ խորհրդարանական դիվանագիտության խողովակներով ես ինքս 5 տարի աշխատել եմ, ամենաակտիվ падգամավորներից մեկն եմ եղել, ամենա, այսպես ասած, արտառոց բանաձևերի ընդունմանը հասնող падգամավորն եմ եղել, բայց տեսնում եմ, որ այդ 107 մարդկանց մեջ ցավալիորեն անգամ 7 մարդ չես կարողանում առանձնացնել, որը տիրապետում է լեզվի, որը տիրապետում է այս զարգացումներին և այս միտումներին շատ լայն բանանելու հնարքներին, վերլուծական այդ կարողություններին, իսկ դա կարևոր է աշխարհը տեսնել, հասկանալ, հենց տեղում կարողանալ ալյանսներ կազմել, բարեկամներ ձեռք բերել, հասկանալ, գիտեք, մի քանի հոգու ես գիտեմ, որ հրաշալի տիրապետում, մի քանի հոգի ես, դա եմ ասում, ես ցավալիորեն ասում եմ, 7 հոգի չես առանձնացնի, գրեթե շատ ծանր թիվ եմ ասում, բայց անգամ տասնյակից ավել չունենք, այդպիսի որակ չունենք, և ամենավատը նաև, որ և դա շատ տեսանելի էր նաև նախկին կազմում, մի դեպ, որովհետև գիտեք Հայաստանում լեզվակռիվ անել, աբարոտ կա ֆռալ պարլամենտում, բան, մի քանի ծափերի արժանանում, դա դեռ չի նշանակում, թե այդ հնարքները և այդ գրավչությունը դու ունենում ես նաև Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիճաժողովում, քո ելույթից կարող են նոխ կանք ունենալ, չարտահայտվել իհարկե, բայց դու մարդ չես գրավում, դու սիրտ չես գրավում։ Խորհրդարան այն է, երբ աշխատակազմերը կազմում են օրենքներ, վերում են և անց են կասնում, դե իհարկե որակյալ, ուրեմն իրավական, ասենք, խորհրդատուների թիմ պետք է լինի, գիտեք, ես հիմա ամենաշատը մտահոգ եմ այդ խորհրդարանի պատկերի հետ կապված, ոչ միայն այն բալանս չունի, որովհետև երեք քաղաքական ուժերն էլ ըստեղության, կարելի ասել, տարբեր չափերով և տարբեր ձևերով, այսպես շատ հստակ ռուսական կողմնորոշվածություն և ռուսական խաղի դաշտում մնալու, ուրեմն, հոսանքի մեջ են,
հանրարդարության գործող իշխանություն նույնիսկ գոնե ինքնիշխանության համար կռիվ տալիս է, այնտեղ Հայաստան դաշինքում բացահայտ են խոսում Հայաստանի ինքնիշխանությունը վաճառելու, սակարկելու, ավելի բարձր ինտեգրելու։ Ինչու՞ Սարգսյանը նույնպես չէ, ինչ որ իմաստով ուզում էր դիվերսիֆիկացնել, բայց չստացվեց։ Դե Սերժ Սարգսյանը գոնե ուզում էր, այլ բան է, որ նրա կոնցեպցիան այդ ձախողումները տալու հետո նա լեգիտիմություն չուներ, որովհետև նա կոմպրոմատների տակ էր եւ այլ եւ այլ։ Հիմա, բայց այս խորհրդանում ոչ միայն այն բալանսը չկա, ոմանք կանվանեն այսպես պրոարևմտյան, ոմանք կանվանեն պրո ինքնիշխանական, թե ինչ էական չէ անվանումը, բայց ոչ միայն այդ բալանսը չկա, այլ նաև այդ խնդիրները, այն խնդիրները, որոնք գործադիրը չի հասցնում կամ չի կարողանում կամ չի պատկերացնում միջազգայնացնել, նոր խողովակներով դա այսպես ասած օրական դառնում։ Այնուամենայնիվ մաղթենք այս խորհրդարանին շատ, գիտեք, ես այդ ընդդիմությունը չեմ դեղ մնավոր, հա, չէ, որքան էլ ես ընդդրեմ եւ որքան էլ ես ընդդրեմ մասնակցել եմ, հա, հա, չէ, այդ եմ ուզում ասեմ, էլի ես իրենց տեսակը չեմ, որ իմ չանցնելով չարանամ եւ երկրի վատը ցանկանամ, ես իրենց լավն եմ ցանկանում, որովհետեւ գիտեմ, որ այդ ամեն ինչը այս երկրի մասին է, որը մենք հայրենիք ենք համարում, եւ այնպես որ եթե ես նույնիսկ ուրախանում եմ կառավարության հաջողություններով, ոչ թե նրա համար, որ այդ կառավարության համար խելքը գնում է կամ չգիտեմ երազանքի կառավարությունը, այլ որովհետև դա քո երկրի հաջողության մասին է, եւ նույն ձեւ իսկապես հաջողություն եմ մաղթում, պարզապես այդպիսի լավատեսություն չունեմ, նրանցից շատերին անձնապես եմ ճանաչում, նրանցից շատերի գործունեությանը հետևում եմ, նրանցից շատերի պոտենցիալը տեսնում եմ, կուզենամ սխալված լինեմ, ազնիվ խոսք, որովհետև դա Աստված շահողը իմ դժողը իմ կարծիքը լինի նրանց կարողությունների մասին, բայց շահողը լինի երկիրը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, շնորհակալություն։